Ուշագրավ, Ռոբերտ Քոչարյանը հեռանում է Հայաստանից։ Ինչպես հայտնի է, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ով ղեկավարում էր Հայաստան Դաշինքը, հրաժարվեց մանդատից։ Հրաժարվելու իր որոշումը նախագահը հիմնավորել էր հետևյալ կերպ. Այնպես է ստացվել, որ ժամանակին եղել եմ թե Արցախի, թե Հայաստանի խորհրդարանների պատգամավոր, սակայն բնավորության կերտվածքով միշտ հանդիսացել եմ գործադիր իշխանության մարդ։ Համոզված եմ, որ հիմա ավելի ճիշտ է տեղը զիջել թիմակիցներիս։ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոններից հետո չպետք է գայթակղվեմ պատգամավորի մանդատով։ Վերջապես, ինձ ձայն էին տալիս որպես Դաշինքի վարչապետի թեկնածու։ Armlife.am-ին հասած տեղեկություններով Ռոբերտ Քոչարյանը, ով չկարողացավ դառնալ վարչապետ, որոշել է հեռանալ երկրից։ Նա իր թիմակիցներին տեղեկացրել է, որ ինքն այլևս չի զբաղվի քաղաքականությամբ և կտեղափոխվի արտերկիր մշտական բնակության։ Եթե Ռուսաստանն ունակ չէ պատժելու իր դեսպանի սպանողներին, ապա ինչպես կարող է պաշտպանել իր դաշնակից Հայաստանին, ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաների միություն։ Ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաների միությունը հայտնում է 2020 թվականի նոյեմբերի 9-ին Արցախյան 3-րդ պատերազմի խայտառակ արդյունքները վավերացնող Եռակողմ համաձայնագրի ստորագրման օրը Հայաստանի Նախիջևանին հարող սահմանագծում ադրբեջանական զինուժը խոցեց ռուսական MiG-24 ինքնաթիռը, զոհվեց անձնակազմի 2 անդամ, մեկը ծանր վիրավորվեց։ Եղածը որակելով պատահականության արդյունք Ադրբեջանը շտապեց վայրկյան առաջ ներողություն խնդրել, պարտավորվելով ամբողջապես փոխհատուցել նյութական վնասը։ Իր հերթին ռուսական կողմը հարուցեց քրեական գործ, որն արդեն հունվար ամսին վերավորակվեց որպես դիտավորությամբ սպանություն, ինչը նախատեսում է ընդհուպ ՑՄ ազատազրկում։ Անցել է 9 ամիս, սակայն մինչ այսօր ոչինչ հայտնի չէ այդ քրեական գործից։ Միջդեռ այս ընթացքում ադրբեջանական դատարաններն իրար հետևից մտածածին գործերով հայ ռազմագերիներին դատապարտում են երկար տարիների ազատազրկման։ Այսօրվա դրությամբ զոհ է դարձել ավելի քան 30 ռազմագերի, ընդ որում հետաքրքրականն այն է, որ դատապարտվածները գերության են վերցվել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրի ստորագրումից հետո, որի երաշխավորը Ռուսաստանն է։ Փոքրիկ հիշեցում մեր ռազմավարական դաշնակցին, եթե մոռացել է MiG-24-ի անձնակազմի սպանության մասին, գրեթե համանման մի դեպք էլ եղել է ոչ վաղ անցյալում, երբ թուրքական օթուժը սիրիական երկնքում խփեց ռուսական Su-24M-ն, իսկ միջազգային ահաբեկիչներն օթում ցուցադրաբար գնդակահարեցին օթաչուին։ Էլ չենք խոսում Թուրքիայում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպանին ցուցահանդեսի բացման ժամանակ սպանելու մասին։ Չքննարկենք ռուսական կողմի հիշողության մթագնման դեպքերը, բայց եւ չմոռանանք հանրահայտ լրագրող հայազգի մեծ բարեկամ Վլադիմիր Սոլովյովի այս մի ասացը. «Ինչ հարգանք կարող է լինել մեր նկատմամբ, երբ չենք պաշտպանում մեր դաշնակցի շահերը»։ Այստեղ դրամաբանական հարց է առաջանում, եթե Ռուսաստանն ունակ չէ պատժելու իր զինվորին, դեսպանի սպանողներին և նրանց հետևում գտնվող ուժերին, ապա ինչպես կարող է պաշտպանել իր դաշնակից Հայաստանին և ռուսական կողմնորոշում ունեցող ուժերին։ Մեծարգու պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք ձեզ և ուրախ եմ այս հանդիպման համար։ 44 օրյա պատերազմի հաջորդած շրջանում մեր օրակարգը էական օրեն փոխվել է և մենք առաջնային խնդիրներից մեկը համարել ենք Արցախում բնականոն կյանքի վերականգնումը, և այս ընթացքում մենք այդ ուղղությամբ բավականին աշխատանք արել ենք, բայց դեռ շատ մեծ աշխատանք կա դեռ անելու։ Շատ կարևոր եմ համարում, և վերջերս մենք նաև Արցախի նախագահի հետ աշխատանքային հանդիպումներում այդ թեման ավելի հաճախ ենք քննարկում, որ զուտ աջակցության ծրագրերը պետք է կարողանալ վերակերպել, վերափոխել զարգացման ծրագրերի, որպեսզի առաջինը մենք հարցը Արցախի բնականոն կյանքի վերականգնումը վերաձևակերպենք և դարձնենք Արցախի տնտեսության բնականոն զարգացման հունը վերականգնելը, և ես ուրախ եմ, որ մենք այս ուղղությամբ արդեն կոնկրետ անելիքներ ենք նշմարում։ Այստեղ իհարկե շատ կարևոր է, որպեսզի Արցախում գտնենք ուղիները գործարկել բանկային այն գործիքները, որոնք պիտի աջակցեն տնտեսության զարգացմանը, ներդրումների միջավայր ձևավորելուն։ Իհարկե հասկանալի է, որ սա ունի բազմաթիվ նրբություններ և կոմպոնենտներ, և մենք պետք է իհարկե
առանց շտապողականության, բայց մյուս կողմից անհրաժեշտ ժամանակում կայացնենք անհրաժեշտ որոշումներ, որպեսզի այս հարցերը կարողանանք լուծել։ Համեցեք։ Մեծագոպան վարչապետ, սիրելի գործընկերներ, հետպատերազմյան իրավիճակում միանշանակ մեզ հաջողվել է իհարկե Հայաստանի կառավարության հատկացված ռեսուրսների հաշվին պահպանել կայուն սոցիալական վիճակ Արցախում, անկախ տեղահանված բնակչության թվականակից մենք սուտ պրոբլեմներ չենք ունեցել, իհարկե պրոբլեմներ միջով այսօր կա միայն բնակարանային խնդիրների հետ կապված, բայց սոցիալական վճարները թույլ են տվել իրականում լուծել այն խնդիրները, որը մենք այսօր տեսնում ենք։ Սոցիալական առումով հասարակական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լուծել են այդ խնդիրները, զուգահեռ մենք որոշակի տնտեսական պրոյեկտներ կարողացել ենք իրականացնել, բայց այն, որ տնտեսությունը շատ ավելի մեծ ռեսուրսների ներարկման խնդիր ունի, պանով վարչապետ, մենք պետք է դա գիտակցենք բոլոր ուղղություններում, այգեգործություն, այսինքն գյուղատնտեսություն, էներգետիկա, այն ավանդական ճյուղերը մեր, որոնց շնորհիվ Արցախի տնտեսությունը զարգանում էր, մեծ կորուստներ են ունեցել։ Մեզ հաջողվել է երեկահագին քննարկել և որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել, իհարկե պետք է լինելու ձեր արդեն խազնարությունները, որ այն մտքերը, որ ունեցել ենք դառնալ ծրագիր, ժողովրդական դրական պատկեր ունենալու առումով, մեզ պետք է լինելու սոցիալական ծրագրից բացի տնտեսական կոնկրետ պրոյեկտներ իրականացնել աշխատանքի ապահովման ուղղությամբ մարդկանց տնտեսության վերականգնման։ Բայց նաև ուզում եմ մի հետաքրքիր թիվ նշել, 21 թվականի պետական բյուջեի նախագծով մեր սեփական մուտքերը պլանավորել էինք մոտ 16-17 միլիարդ, բայց հաստատ 30 միլիարդը անցնելու ենք։ Ամենախոշոր հարկատուն գործատուն Base Metals-ը, Կաշինի բղնձի հանքը արդեն աշխատում է 15-20%, և եթե մենք հաջողվի այն պրոյեկտները էներգետիկ և ջրային իրականացնել, արդեն մարտ-ապրիլ ամսից կաշխատի հնարավորության միջով 80-90%, որը լրացուցիչ միջով 20-25 միլիարդի մոտ կեր միայն կապահովի Արցախի պետական բյուջեն։ Դրա համար մենք ջրայինը մենք սկսել ենք արդեն, երևի 3 ամսում կավարտվի, որտեղ հիմնական պատճառը դա էր, իսկ էներգետիկ ինքը շատ ավելի երկար է պետք, բայց զուգահեռ մենք արդեն սկսել ենք 1 հիդրոէլեկտրակայանի շինարարության աշխատանքներ, հայտարել ենք 17 մեգավատ, դա Դրոմբոն, ավելի ճիշտ Գետավան հատվածում է, Չարեկտար Գետավան հատվածում, այն առաջին փուլում տարբեր աղբյուրներից ռեսուրսներ ենք ներգրավելու, իսկ դառնալու է բաց բաժնետ իրական, որը թույլ է տալու նաև ներգրավել ռեսուրսներ ներդրողներից, մենք ունենք փորձ Արցախի հետ կապված, և խնդիր դե որ 22-25 թվականի ձմռանը այդ հզորությունը արդեն շահագործենք, իսկ հիմնականը լուծելու ենք, երբ որ ճանապարհը կառուցվի, նոր ճանապարհի վրա արդեն պլանավորում ենք մեծ բարձրավոլտ, ավելի հզոր բարձրավոլտ կառուցելու, որը այդ հնարավորությունը տալու։ Երկրորդ մեր կարևոր ծրագիրը Սարսակ-Մադաղիս հատվածում արդեն միջով 25 մեգավատ հզորությամբ հիդրոէլեկտրակայանի կառուցում, այդ պարագայում արդեն մենք դառնալու ենք ինքնաբավ։ Գյուղատնտեսության առումով որոշակի արդեն պրոյեկտներ սկսված են արդեն նոր այգիների կառուցում, այսօր ակտիվ արդեն այդ ցանկությունները կա ժողովրդի մոտ, գյուղատնտեսության զարգացման այգեգործության դրամահիստում այսօրվա մեր քննարկումը ահագին հարց կլուծի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն վարչապետ այս ընթացքում կառավարության անդամների ձեր գլխավորությամբ մեր բոլոր հարցերի օպերատիվ արձագանքելու և ընդհանուր առմամբ այդ հարցերը լուծում տալու կապակցությամբ։